Kristallayın, Hamovcur, Patmakan Akpürit. Sami pa, yefer tavuk sakti. Tishnorakalin en kali evin, vor asmen çeşmartutsuna, vor asmen andimadirnere, yef es ask koçetsal ambuğa, çigdesin çi çi havatun. Ես ձեզ միանշանակ հայտարարում եմ եւ ասում եմ որ այո Արցախը ծախել է հենց Նիկոլ Փաշինյանը իր ամեն ինչով իր ստերով իր խափպայություններով իր կրուտիտներով իր շեղող ուրեմն տարաբնույթ քաղաքական գործողություններով սրան նրան ձերբակալություններով այս չգիտեմ տարբեր ուրեմն նյութերի շուրջ աղմուկ բարձրացնելու ու եւալեն եւալեն Եվ միշտ խոսացել է ասել է որ ինքը բանակցում է բանակցումներ է գնում ինքը խոսում է ինքը պատրաստվում է կառուցողական Ալիևը բան եւ մեկ էլ էս վերջերս ինքը հայտարարում ոչ մի բանակցումներ չի եղել ինքը ոչ մի բան չի բանակցել Ալիևի հետ եւ Եվանեն Եվալան ինքը խոստովանում է որ ինքը սուտասանն է որին պետք է դատել որովհետեւ ինքը չի ասել մարդկանց ինչ որ բաներ Ստիպված խափելա չի ասել ինչ որ բաներ եւ ասում է ինձ դրա համար դատեք։ Եհա դատեք։ Դատախազություն դատեք, այդ մարդը ազնիվոր էր, խոստովանում որ ինքը անցագործ է։ Դատեք։ Այս մարդը անցագործ է մի շարք ուրեմն հոդվածներով, որոնք կապված են եւ Հայաստանի Հանրապետության հռչակագրի հետ եւ սահմանության մեջ ուրեմն տեղ գտած համապատասխան դրույթի հետ որ երբևիցե Հայաստանը իրանք չունի ճանաչելու Արցախը Ադրբեջանի կազմում պետական դավաճանությունը առերես է դատախազությունը ինչի՞ չի զբաղվում այս հարցով դատախազությունը անգործությունը նույնպես պետական դավաճանություն է իմացեք որ այդ հետևանքը նաև դուք եք ունենալու ձեր բոլոր ինստիտուտներով մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտներով եւ մնացած այլ տեսակի ուրեմն ինստիտուտներով ամեն ինչով Ալիևը ասեմ իմանաք որ Էլիա անել նման հայտարարություններ քանի որ ըստ ինձ այս անձնավորությունը արդեն օգտագործված միջև վերջի նմուշը մի փալասա որին արդեն փոխարինելու ժամանակն է եւ հետեւաբար իրանքը սկսել վարկաբեկել որպեսզի իրան փոխարինեն մեկ ուրիշով ես կոչ եմ անում բնակչությանը այս խաղին չխապնվել իշխանությունը ոչ թե պետք է իշխանապողությունը ոչ թե պետք է լինի մեկ անձով այլ իրաց ամբողջ քաղաքական դաշտով այլապես մենք ունենալենք շատ ավելի վատ հետեւանք նույն տեսակի հետեւանք Դրանք միասին մենք անընդհատ ունենում ենք ուրեմն տեղաշարժեր ադրբեջանական զորքերի դեպի Հայաստանի սահմաններ, որի մասին բան չեն ասում։ Որքանով ճիշտ, որքանով չգիտեմ, ըստ օթից կախված լուրերի, ուրեմն Կորնիձորի մոտից այդ ուրեմն Կամուրջի տարածքից Մոտավորապես 10-15 կիլոմետրով մեր զորքերը հետ են քաշել։ Եվ ես ուզում եմ, որպեսզի պաշտպանության մեր բանը նախարարությունը կամ հաստատի կամ հերքի իմ ասածը։ Կա հստակ տեղերից եկած մեր տղաների միջոցով փոխանցում առայն, որ կորնի ձորից մեր զորքերը հեռացված են։ Ինչի համար։ Մի բաներ եմ ուզում ձեզ պատմել, մենք վերջերս, բավական վերջերս եղել ենք Մարգարայում, Մարգարա գյուղում, գնացինք, տեսնենք այդ ճանապարհը կառուցվող, դեպի անցակետ, որ պետքա Թուրքիայից բացեն, եւ ինչ է կատարվում այդ գյուղերում։ Գնացինք, հասնենք միջև այն փշալարը, որից հետո սկսվում է սահմանը, ռուսներն են կանգնած, ռուսներից հետո թուրքերն են։ Մենք տեղեկացանք մի շարք գյուղացիների հետ զրուցեցա, նախ եւ առաջ ասեմ, որ ամբողջ հոկտեմբերյանի ոստիկանությունը լցվավ այդ գյուղ։ Եվ մեր տեղաշարժը, որտեղ որ մենք գնում ենք, գյուղ հետ ենք ծանոթանում, որքի զբոսնում ենք, խոսում ենք քաղաքացիների հետ, աչալուրջ, սենց բաներով, սենց հսկողության տակ էր։
նաև շրջում էր ազգային անվտանգության ուրեմն պատկանող մի հատ Պորշգային մակնիշի մեքենա, ուր մենք գնում ենք, ինքը այնտեղ էր պատադիր, նայում էր ինչ ենք անում և ու մտենք զրուցում։ Ուրեմն պարզում է, որ Թուրքիայի որոշ գավառապետներ, չգիտեմ որտեղից գտնված հայերի միջնորդությամբ, գյուղացիներին առաջարկներ են արել իրենց տները գնելու համար։ Մենք պարզապես սարսափած էինք այն հանգամանքով, որ գրեթե մինչև հոկտեմբերը այդ գյուղերի բնակիչները ծափահարում են Նիկոլին, որովհետև շատ նենց սրտատրոպ սպասում են երբ կբացվի սահմանը, որ թուրքերը այդ քիրվայություն անեն։ Ու շատ հետաքրքիր բացատրություն է տալիս ամեն մեկ, իհարկե ինքը այնքան հայ է, բայց դե ինչ արած։ Հա, ասում է, այ ես չեմ ուզում իմ տունս ծախեմ, բայց իմ հարևանս արդեն իր տունը ծախում է, դա ես ինչ անեմ։ Այսինքն այսօր մենք, եթե Նիկոլի կողմնակիցները այս տեսակն է, ուրեմն մենք հասկանում ենք, չէ՞, մենք ուր ենք գնում, ազգ դիվանների վրա, տելևիզորների դեմ նստած, մտահոգ ժողով, ձեզ եմ դիմում, այդ դրանց չեմ դիմում, դրանց դիմելը անիմաստ է, դրանց դիմելը ուղարկի հիմարություն է։ Մի հատ ընկեր ունեմ, հետաքրքիր բան, ասում է, օդ եք Շուշա թխտում, այդ նույն բանն է, դրա համար քիչ թե շատ բանականություն ունեցող մարդկանց ենք դիմում, հելեք, հելեք զգացեք այդ պահը, նախ բոլորիդ կոչ եմ անում, պարտադիր ձևով, ամսի 8-ին, ժամը 14:00 լինել Նեմեսիսի արձանի մոտ։ Ես ձեզ շատ լուրջ եմ ասում, այդ հուշ արձանը ապա մոնտաժելու սպառնալիք ունի։ Բացի բաց չեն ասում, մի բան անելու են, կամ կտարակցեն, կամ պաժար կսարքեն, կամ կսկսեն պղծելը թուրքերին դուր գալու համար, ոնց որ երրաբլուրն են պղծում, մեր հերոս տղեկի շիրիմներն էին պղծում, նույն բանն է լինելու։ Այդ հուշարձանը պաշտպանության կարիք ունի, ով որ չի գալիս այդտեղ թուրք է, ուզում եք նեղացեք, ուզում եք մի նեղացեք։ Հա, այնտեղ կան հաշվանդամներ, որ մանգար չեն կարող, ոտիկանգել չեն, իրանց մասին չի խոսքը, դրանցից դուրս մնացածի մասին է խոսքը։ Եվ եթե ամփոփենք Անչովանյան մեր զրույցը, այսօր էլ անհետ կորածների ծնողներն էին ազգային ժողովում, Թադուհի Թովմասյանն էր հյուրընկալել նրանց, և սարսափելի մանրամասներ են հայտնում ծնողները, վստահ են, որ իրենց զավակները ողջ են, Թուրքիայում գտնվող Ալեն Սիմոնյանը խոսել է միայն գերիների մասին շատ կարճ, բայց ոչ մի խոսք անհետ կորածներից, և որ էլ ավելի սարսափելին է, ասում է, ծնողի 3 ձեռք են տվել, ասել ուղարկավոր եք ձեր տղենը։ Նույն բանը հիմա կատարվում է նաև Ադրբեջան, ասեմ հիմարակ, քանի որ և ստեղի իշխանություններ, և ընդեղի իշխանություններ, և 44-րդ պատերազմի ժամանակ, և սեպտեմբերյան դեպքերի ժամանակ, և այս միջնա ժամկետ, կարճա ժամկետ բախումների ժամանակ, զոհերի քանակը թաքցնում են, անհավանական ձևով պակասացնում են, հետևաբար այդ երեխաները պտի ինչ-որ ձևով պատասխան տան, անհետ կորած են։ Երբ որ Ալիևը պահանջների մեջ, այդ 8 պահանջների մեջից ասում է, որ Հայաստանի իշխանությունները պարտավոր են լույս սփրել, ուրեմն 100 հազարավոր անհետ կորած ադրբեջանցիների մասին, այսինքն այդ 100 հազարին մենք ոչ չացնենք, դուք հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Այսինքն 44-րդ պատերազմի ժամանակ 27 հազար միայն սպանված ադրբեջանցին հաստատվում է, որ դա ճշմարտություն է, չէ՞, էլ չեմ ասում ինչքան վիրավոր, հա՞, 14-ից 15-ին մեր 300 զոհի դիմաց մոտավորապես 1600-ից մինչև 1900 զող տված ադրբեջանցիների զոհերը, դրանով Ադրբեջանը հաստատում է,
Մենք դրա մասին գիտեն չեն ասում, ինչի համար, գիտեք, որ հայերը հանգարց չոգևորվեն պայքարելու եւ հաղթելու ուրեմն մորուցկով։ Հատուկ կոտրում են դիմադրությունը, հատուկ կոտրում են պայքարը ժողովրդի մեջ։ Եվ իրաց երկիրը հենց հայրենիքը վերադարձնելու ցանկությունը։ Բնականաբար որ 5000-ի մասին, երբ որ մենք խոսում ենք 44 օրյա պատերազմի ժամանակ, այսինքն կան թվեր, որ կոնկրետ հատվածներում մենք կորցրել ենք 1200-1800 մինչև 2000 հոգի մարդ ընդամենը ժամերի ընթացքում։ Հետևաբար 5000 չի տարել լինի, հաստատ ավելի շատ է մեր զոհերը։ Անհետ կորածները։ Հենց այս պահին բավական ոչ խորը, ուրեմն հեռավորության վրա մեր հայկական, մեր շփման գծերից կան գաղտնի, որքան ես լսել եմ, ուրեմն բերթեր թուրքական, ադրբեջանական, բացարձակապես հայերի համար ստեղծված գաղտնի, որտեղ առնվազն այս պահին մոտավոր հաշվարկով մոտ 1000 հոգի, ուրեմն մենք գերիներ ունենք, որոնց մասին ոչ միտեղ ոչ մի ձև չի խոսվում, չի բանակցվում եւ չի վերհանվում։ Իշխանությունները ես դրա մասին եթե իմացել եմ, նույնիսկ լուրերի մակարդակով, իշխանությունները իրաց ամբողջ ուժային կառույցներով, հետախուզական, ուրեմն գործակալական ցանցերով, սրա մասին չգիտեն։ Եթե գիտեն, ինչի սրա մասին չի խոսվում միջազգային աճաններում։ Ինչի համար Ադրբեջանը խոսում է եւ հարց է բարձրացնում ՄԱԿ-ում ադրբեջանցիների վերադարձը Երևան, եւ ոչ մի խոսք հայերի վերադարձը ԲԱԿ-ու, ով է կատարել այն հաշվարկը, թե ինչքան տեղահանվածներ կան Ադրբեջանից հայ ազգի ներկայացուցիչներ դեպի Հայաստան եւ Արցախ եւ հակառակը, որևէս մեկ այդ հաշվարկն արել է Հայաստանում։ Մենք որևէս է փաստերով միջազգային հանրության հետ խոսում ենք այն մասին, որ բոլոր պատերազմները հրահարվել են թուրքերի կողմից, իրանք են միշտ հարձակվող եղել, մենք միշտ ձենքը ձեռքներից պաշտպանվող եւ մեր կյանքի համար պայքարող ենք եղել։ Որևէս անգամ որևէս այդտեղ ասվում է ոչ, խոսվում է միայն նրա մասին, որ մենք օկուպացել ենք ադրբեջանական օղերը։ Ասում են Լավրովը ցես բան ասել, ուրոտներ դա դուք եք ասում, Լավրովը քիչ ասի։ Մեր պետությունը, մեր իշխանների, մեր իշխանիկների, մեր զիբիլների միջոցով, իրանց բերանով, ասում են, որ դե մենք օկուպացել ենք Թուրքիայի տարածքը, Լավրովը քեթի պիտի չասի, էշ ժողովուրդ, էշ ժողովուրդ, էս զոմբիների նկատի, ուրեմն նիկոլական դեբիլներին, նորմալ մարդիկ թողին վիրավորական խոսքերը իրանց վրա չվերցնեն։ Սա է մեր վիճակը, սա է մեր վիճակը ժողովուրդ։ Շնորհակալ եմ։ Ես եմ